Ամերիկան 100.000 ցուցարար 3 Լոս Անջելեսում մասնակցել է Արցախը հարցակման տակ է խաղաղության երթ կարգախոսով բողոքի ակցիային։ Պատերազմի մեկնարկից հետո սա օվկիանոսից այն կողմ կազմակերպված հայերի ամենամասշտաբային միջոցառումն էր՝ ի աջակցություն Արցախի։ Ցուցարարները ծածանել են Հայաստանի եւ Արցախի դրոշները, վանկարկել Հայաստանը խաղաղություն է ուզում, Արցախը Հայաստան է եւ Թուրքիան մեղավոր է ռազմական հանցագործությունների համար։ Երթը հասել է Բևերլի Հիլզում գտնվող Թուրքիայի հյուպատոսի որտեղ էլ մասնակիցները դատապարտել են Թուրքիայի աջակցությունը Ադրբեջանին Արցախում արդեն 16 օր ընթացող պատերազմին։ Մենք քայլում ենք հետո այս դրոշներով հետ, հիմա իմոտը հան մեր ատրիբուտի, եթե ասեմ, դրոշները որպես պատհատված հայերով։ Ցույցի մասնակից Սամվել Հովանիսյանը քիչ առաջ է վերադարձել տուն Ամերիկայի ժամանակով կեսգիշերն անց։ Ազատության հետ զրույցում ասաց, Հայաստանից հեռու ապրող հայերին շատ դժվար է հեռվից նայել պատերազմին։ Ու այսօր 3 վաղը փողոց դուրս եկած Ամերիկա բնակները այս ակցիաների միջոցով ոչ միայն աշխարհի ուշադրությունն են փորձում գրավել, այլ նաև միմյանց լիցք ուժ փոխանցել։ Մեզ համար կարևոր էր, որ մենք իրար նայեցինք, մենք իմացանք, որ օքեյ, մենք դժվարության պահին հայրենիքի այդքան մարդ կա, որ պատրաստ է ինչ որ մի բան անել։ Մենք այստեղ ձեր պես միասին մտածում ենք, ինչպես, ինչ տեխնոլոգիա կիրառենք, ինչ անենք, որ ավարտվի այս սարսափը, որ դիրում է մեր հայրենիքի համար։ Ոչ հայերել էին մասնակցում այս միջոցառմանը, նրանց թվում կոնգրեսական Բրեդ Շերմանը Facebook-ի իր էջում գրել էր. Այսօր պատիվ ունեցակ անգնելու իմ համերաշխությունը հայտնելու Լոս Անջելեսում հավաքված հազարավոր հայերի, դատապարտելու ադրբեջանական և թուրքական ագրեսիան Արցախի և Հայաստանի դեմ։ Ի դեպ, նա գրառմանը կցել է նաև Արցախ Strong #-ը։ Հնչել են ելույթներ, երաժշտական կատարումներ, հետո էլ երթը։ Ոստիկանության հետ միջադեպեր տեղի չեն ունեցել, թեպետ մի քանի գլխավոր փողոտաներ էին փակված։ Այդ Լոս Անջելեսում հավաքվել էր մի հատ մեծ սասունցի Դավիթ, որը պատրաստ էր պայքարել, եւ կարծում եմ, որ այդ հավաքը իր էներգիան կդառնա գործնական մի բան, որովհետեւ մենք բացի նրանից, որ գումար ենք ուղարկում, կարող ենք Ամերիկայից ուղարկել տեխնոլոգիա։ Մեր մասնագետները աշխատում են Boeing-ում, iRobot-ում, ամենալավ կազմակերպություններում։ Ես կարծում եմ, որ այդ ուղերները կգան Հայաստան կամ ինչ որ կերպ ուղարկեն իրենց գիտելիքը Հայաստան, եւ մենք բոլորս կֆինանսավորենք այդ տեխնոլոգիայի տեղաշարժը դեպի Հայաստան, ու Հայաստանը կսարքենք ավելի ուժեղ տեխնոլոգիայի իմաստով եւ պաշտպանական եւ մնացած ծառումները։ Հատուկ այս միջոցառման համար Դալասից Լոս Անջելես էր հասել Աննա Խաչատրյանը։ Ոչ միայն ես ունկերուինս եթե եկել ուրիշ ընկերուն եմ Կանադայից երեկի, բոլորը հավաքվում են, բոլորը գալիս են։ Ընդգծում եմ, այս անգամ ոգևորիչ էր նաև, որ ի վերջո ամերիկյան լրատամիջոցները ակտիվորեն լուսաբանում էին երթը։ Մի փոքր ավելի ողջունելի է, այսքան 14 օրվա լռությունից հետո։ Գերմանիայի մայրաքաղաք Բեռլինում էլ շաբաթվա վերջին մեծ միջոցառում էր, հերթականը պատերազմի մեկնարկից ի վեր։ Հայության ամենաառաջին նպատակն է, որ ամբողջ աշխարհին ցույց տալ, ով է ագրեսոր և ով է անդեր կռիվանում, ով է անդեր տերորիստներ բերում։ Ազատության զրույցում գերմանաբնակ Մարատ Օգանեսյանը պատմեց, տարբեր քաղաքներից ամեն շաբաթ հավաքվում են մայրաքաղաք Բեռլինում, և միջոցառումը միայն ելույթներով չի ավարտվում։ Ու որոշեցինք սկզբից լավաշ տալ մարդկանց, ու հետո խնդրել, որ նրանք հող տան, ոչ թե վճարենք, բայց ինչքան ամեն մեկ ունի։ Հետո լավաշը երբ վերջացա, որոշեցինք ամեն մեկին մոտենալ ու խնդրել, որ փողը հավաքեն առանց լավաշի։ 5003 եվրո 60 ցենտ միայն մի միջոցառումից է հավաքվել և ուղղվել համահայկական հիմնադրամին։ Ասում են, սա շարունակական բնույթ է կրելու, մասնակիցների թիվը ամեն հավաքին ավելանում է։ Մենք ուզել էինք բոլոր համայնքների հետ, ոչ թե մենակ հայկական համայնքների հետ համագործակցել, բայց շատ կարևոր էր, որ հույնական համայնքը, քուրդական, եզիդական համայնքը բոլորը մեզ օգնել են։ Նաև եթե մեկ երկիրը օֆիցիալ մեզ չի օգնում, էսի չի նշանակում, որ այդ համայնքները մեզ չեն օգնում։ Էսի շատ կարևոր բան է, հա, մի օր նրանք իրանց կարծիքը կփոխեն, ու էսի մեր գործն է, մենք որ ապրում ենք Գերմանիայում, որ ապրում ենք ուրիշ երկրներում, հա, էսի մեր գործն է, որ նրանք իրանց կարիքը
կարծիքը փոխեն։ Գերմանիայում կա թուրքական մեծ համայնք, հայկական զույցերին միջամտելու հանգարելու փորձեր եղել են, բայց ինչպես ասաց զրուցակիցս, սա ապրելու պայքար է։ Եվ արդեն սենց հարց եղա, որ մենք ապրելու ենք, թե չենք ապրելու, արդեն վախենալ, չվախենալ, էսի սենց բան չի։ Ֆրանսիայում, Հոլանդիայում, Բելգիայում, Լեհաստանում, Դանիայում, Սլովակիայում, Չեխիայում, Շվեյցարիայում եւ այլուր օրեր շարունակ հայկական համայնքը ակտիվորեն բարձրացնում է իր ձայնը հանուն խաղաղության։